Ամ չկա, այսինքն ես ինձ դա եմ ասում, որ այլընտրանք կարող էր լինել, եթե Հայաստանը նման կտրուկ որոշում չաներ, հենց Եվրոպական միությունը այլընտրանք էր, հենց այլընտրանքային էր ինքը, այլընտրանք ես չեմ գալիս այլընտրանքը առաջարկելու, նախ ես ցվարկեցի այն բոլոր հնարավոր այլընտրանքները, որը կա, բայց եթե Հայաստանը դեռևս չի օգտագործում իր բոլոր հնարավորությունները այդ այլընտրանքները իմի բերելու և կյանքի կոչելու, սա արդեն մեր նույնս եմ ասում, մեր քաղաքականության խնդիրն է։ Եթե դուք ուրիշ բան եք ակնկալում, ես կուզեի հասկանալ։ Հաստատ մենք ենք ուղղակի։ Ինչպես։ Մենք ենք, ոչ թե սա։ Իսկ ասում եմ երկու տարբերակներից բացի այլընտրանք, այդպես էի ես։ Դե ես նշեցի Սփյուռքը, ես նշեցի Իրանը, ես նշեցի Եվրոպական միությունը։ Եթե չկա, պարոն, ուրեմն չկա, եթե չկա, նշանակում է պետք է ուղղակի ասել մի բան, որը չկա, դուք կարող եք ասել, որ նա այլընտրանք Հայաստան։ Ու ես ունեմ մի պատկերացում, որ այսօր իմ օրը չի էլ։ Շատ լավ, ծերերի հարց, ուրեմն չկա։ Ծերերի հարցում իհարկե սա հասկանալի է, որ ալեգորիկ մոտեցում է, խնդիրը տերը չի, կարող ենք շատ վիճել, մենք որտեղ շատ հաճախ ենք տեսնում այդ մոտեցումը, որ անընդհատ հաճախ լսում ենք, մեզ պետք է ենթադրենք Ստալինի նման ուժեղ մեկը, որ գար և այն կարգավոր էր ամեն ինչը, կամ մեզ պետք է մի ձեռք, մեզ պետք է այս Ռուսաստան նման հզոր պետություն և այլն և այլ, խոսքը դրա մասին չէր, ես այդ առումով մի փոքր քաղաքական, աշխարհաքաղաքական առումով ես նկատում եմ, դա ոչ թե մենք տիրոջ խնդիր ունենք, այլ այլընտրանքի առումով ես նկատում եմ։